Այդ կանաթասներ ունենալու իրազանքը արդեն սարեր ետևում չէ։ Այդ հարցում հաստատուն քայլերով աշխատում է Airwalker-ը, նպատակ ունենալով զարգացնել հայրենական արտադրությունը, հզորացնելով զինված ուժերը, նաև խթանել հետախուզական և նկարանող ատեսների արտադրությունը։ Հայկական Airwalker-ը ընկերությունը պահում է օթային ու ցամաքային ռոբոտների և կառավարման համակարգերի մշակմամբ, որոնց կիրառությունն այսօր բազմազան է, սկսած գյուղատնտեսությունից մինչև պաշտպանական ոլորտ։ Այս մասին գրում է Yerevan Times-ը։